Kesin çarşı var garip can. O bir kamen işkı bahsatırım Ercan. Bunlar sansın. Rafo kandırmak nersum kılınak. Voçmek mutku yırk petka çanı. Ankam nerkaneri ahranik nere. İnş zevel gorza anheta zekeli u kare vur lini. Հասկացա Գարիկ ջան, ես հեռախոսները լանջատի։ Լավ։ Ես գիտեմ, որ ձեզ մի քիչ տարօրինակ է թվում, որ ես խնդրել էի ներս մտնելուց հանձնել հեռախոսներն ու զենքերը, բայց դու գիտեք, որ ես առանց լուրջ պատճառների ոչ մի բան չեմ անում, ու այսօր մեր հանդիպումն էլ իր նշանակությամբ շատ կարևոր է մեր բոլորի համար. Երեք գիշեր դեպքեր են տեղի ունեցել, որոնց մասին դուք տեղեկություն չունեք, բայց այդ դեպքերի արդյունքում մեծ հավանականություն կա, որ մի 10-15 րոպեից մենք կիմանանք, թե ով է իրականում Ռուդոլֆը։ Հա, սա բլև չի, ոչ էլ խաղ, հետ պատճառով էլ ձեր հեռախոսները հիմա ձեր հետ չեն։ Այսինքն հենց իմացանք այդ կռիսի անունը, նա չի ասցնի նույնիսկ մի զանգ կատարի։ Իսկ այդ աղբյուրին կարելի է վստահել, Օգո, այդ որ պիտի Ռուդոլֆի անունը ասի։ Հա, կարելի է, Վարդան, զանգի հեղինակը մավրի մերձավոր շրջապատիցը, ավելի կոնկրետ նրա աջ ձեռքը։ Ես իհարկե ոչ մի կասկած չեմ ուզում հայտնել նախորդ, ուղղակի մի քիչ անտրամաբանական է, որ մավրին այդքան մոտ կանգնած մարդը պատրաստվում է մեզ օգնի։ Երեմ մի քանի րոպեից կզանգեն, հարկավոր է մի քիչ սպասել։ Հենց ինձ զանգեն, ես կմիացնեմ բարձրախոսը ու մենք բոլորս կիմանանք, թե ումանում նա ասելու։ Ովի ես քեզ մի հատ խնդրանք ունեմ, երբ մենք իմանանք թե ով է Ռուդոլֆը, թույլ տու որ ես դրա հարցերը լուծեմ հենց տեղում։ Առաջ մի ինքի մալ խաս, մեր ձեռքերն էլ քոր գալիս։ Իմի շատ քոր չի գա, հանգիստ մնա, ես դրան իմ ձեռքով եմ սատկացնելու բոլորիդ ներկայությամբ։ Ես մի բան եմ ուզում ասել, Օգո։ Ասա։ Ես ներկաներից ոչ պակաս եմ ցանկանում, որ ժոպե առաջ բացահայտենք Ռուդոլֆին։ Եվ դա ասում եմ այն վստահությամբ, քանի որ ես ինքս գոնե վստահ եմ, որ ես չեմ Ռուդոլֆը։ Բայց մենք հիմա ոգևորված ենք ու մենակ մեդալի մի երեսն ենք տեսնում։ Ա, մեդալի մյուս երեսը որն է, երեմ։ Մյուս երեսը Դավիթն է, մհեր։ Հա, ես համոզված եմ, որ ներկաների մեջ չկա մեկը, որ գոհ այն կարգավիճակից, որ հիմա ունի։ Բացառությամբ Ռուդոլֆի, իհարկե։ Բայց մենք ինչքան էլ համաձայն չլինենք այն մեթոդների հետ, որ Դավիթը կիրառում է մեր դեմ ու ստիպում աշխատել իր համար, այնուհանդերձ մենք նրա հետ հստակ պայմանավորվածության ենք եկել։ Մենք նրան ասել ենք, որ կաշխատենք իր համար, ինքն էլ իր հերթին խոստացել է, որ ձեռնպահ կմնա մեր ընտանիքներին ահաբեկելուց, քանի դեռ պայմանավորվածությունը ուժի մեջ է։ Բայց հիմա, երբ մենք իմացանք Ռուդոլֆի մասին ու նրա հետ արեցինք այն, ինչ մտադրվել ենք, ապա հայտնի չի, թե Ռուդոլֆը դրան ոնց կարձականքի։ Մենք Ռուդոլֆի հետ չենք պայմանավորվել, այլ Դավիթի, ու ինքը չի կարա չեղած մարդու վրով
մեզնից սպրոսան։ Ես համաձայն եմ քեզ հետ, երեմ։ Դավիթը աչքիս լույսը չի, բայց այդ կարող է լուրջ պրոբլեմ դառնա բոլորիս համար։ Ես վստահ եմ, որ չի դառնա։ Մալխասը հիմա ճիշտ է վարում զրույցը։ Մենք Ռուդոլֆի հետ պայմանավորվածություն չունենք, ոչ էլ Դավիթը նրա համար մեզ երաշխի կտվի։ Կոնկրետ այս դեպքում, հենց այդ մարդուն գտանք, նրան չենք պատժի, որ Դավիթի հետ աշխատում կամ կայոթում, այլ նրա համար, որ մեր միջիցը մեզ բարեկամ է ձևանում, բայց իրականում ամենավոխերին թշնամին է։ Այդ թեմայով մենք կարանք ամենին ճանենք, ու Դավիթը չի կարա մեզ ոչ մի պահանջ ներկայացնի։ Ես իհարկե շատ ուրախ կլինեի, որ ամեն ինչ հենց այդպես էլ լիներ, բայց մի քիչ կասկածում եմ իմանալով Դավիթի մեթոդների մասին։ Բա ինչ ես առաջարկում, երեմ։ Մենք գտնենք Ռուդոլֆին, հետո Փարկով տանենք, հանձնենք Դավիթին, ու ասենք կռիսին գտնենք ու չգիտենք հետը ոնց վարվենք, հա՞։ Տես ինչ ես անում։ Պետք չի իմ խոսքերին հեգնանքով վերաբերվել, Գարիկ։ Սա շատ լուրջ հարց է։ Հիմա բոլորդ ինձ լսեք։ Հիմա պետք չի խոսալ մի բանի մասին, որը չկա։ Հենց զանգը հնչի, ու մեզ կհայտնեն Ռուդոլֆի անունը։ Նրա հետ կապված բոլոր հարցերի պատասխանատուն ես եմ, ու ես ցանկացածին պատասխան կտամ նրա հարցով։ Ավի, Գարիկ, միացրու բարձրախոս։ Я слушаю. Ես լսում եմ։ С кем я говорю? Ում հետ եմ խոսում։ Это Ավի։ Սահովիկն է։ Я сейчас не один. Ես հիմա մենակ չեմ, ես կուրսի եմ։ Մարշալը Երևան գնալուց առաջ ինձ ասաց, որ եթե իր հետ որևիցե բան պատահի, ապա ինֆորմացիայով կիսվեմ քեզ հետ։ Ինչ է քո անունը։ Կարևոր չի։ Ինձ անվանի Ալեքս։ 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 Կարող ես ասել այն մարդու անունը, որը իրեն Ռուդոլֆ է կոչում։ Տեղեկությունը դեռ անհասանելի է, բայց ես ամեն վարկյան սպասում եմ։ Միայն կարող եմ հաստատ ասել, որ տվյալ մարդը գտնվում է ձեր հետ միասին նույն սենյակում։ Որտեղից իմացար։ Ռուդոլֆը իր հետ միշտ ունենում է փոքր չիպ, որի միջոցով մենք իմանում ենք նրա գտնվելու վայրը։ Ինձ պետք է նրա անունը, Ալեքս։ Իմ զենքը ուղված չի ոչ մեկի դեմ, քանի որ մենք դեռ անունը չգիտենք, բայց ես խորհուրդ եմ տալիս, ոչ մի ավելորդ շարժում չանեք։ Ալեքս, ես սպասում եմ։ Սպասի ևս մի քանի վարկյան։ Ահա, ես ստացա արդեն նրա լուսանկարը։ Իմի Ալեքս։ Անունը Ալեքս։ Ալեքս։ Ես ստացա ողջ ինֆորմացիան, և նրա անունն է